եք ուզում։ Ես ինչ է, ես ով է ձեզ այս հարցը տալու, ես ինչ եք ուզում։ Ներողություն, կասեք դուք ով եք, կներկայանաք։ Մարդ է։ Հա, բայց ինչու եք քաղաք։ Դուք ինձ եք հարցնում ես ով եմ։ Իսկ դուք ինչու եք ասում ես ինչ եք անում։ Ինձ հետաքրքիր է ինչի համար են այս թուղթը գրում։ Ստորագրահավաք են իրական։ Հենա ստորագրահավաքը, էս չի։ Այնտեղ ինչ ստորագրահավաք։ Դե հիմա ինչի վերաբերյալ։ Իրանց պահանջները ինչ են ուզում էս մարդիկ։ Տեղյակ եք դուք ինչ են ուզում։ Ես տեղյակ եմ, հա։ Իսկ ինչ են ուզում, ինչպես Դուք կարող եք։ այսքան մարդուց չեք հարցրի, հիմա նոր ինձ եք հարցնում։ Դուք ներսից եք դուրս գալիս։ Հələ մի հատ ժողովուրդ ջան, տարեք էլ էս միկրոֆոնները, ինչ կլինի։ Ուրեմն քաղաքացիները շենքից դուրս են, սա հասարակական նախընկեր չեմ, ես հանուն ժողովրդավար պետականության կուսակցության նախագահ Արսեն Սարգսյանն եմ։ Բարի եղեք, էթիկան եւ կուլտուրան պահպանեք։ Չեմ կարծում, որ դուք, ես ներկայացա, ես քաղաքական ուժի ղեկավար եմ։ Տվյալ պարագայում եկել եմ քաղաքացիների սահմանադրական իրավունքը պահպանել։ Ուրեմն մենք իրար չենք ճանաչում։ Հարգելի ոստիկաններ, ապահովեք հասարակական վայրը, մենք հասարակական վայրում ենք ու այս պայծրությամբ դուք խոչընդոտում եք իմ սահմանադրական իրավունքը։ Դուք ով եք։ Ես ներկայացա ով եմ, հարգելի։ Հա, դուք ով եք, ես չեմ հասկանում։ Ախր էդ ինձ ոչ մի բան չի ասում։ Հիմա կզանգահարեմ նախարարին եւ կհասկանամ, թե ինչ եք խոչընդոտում իմ սահմանադրական իրավունքը։ Այս խնդիրը ինչ լուծում ունի, դուք կարող եք ներկայացնել։ Մի գոռացեք, խնդրում եմ, հանգիստ։ Ես չեմ գոռում, ես բարձր եմ խոսում պրոստը, որտեղ մարդը ստիպում է, որ սկսեմ բարձր խոսել։ Մեզ հետ եք զրուցում,